Կառավարությունը հավանություն տվեց վերջին օրերի ամենաքննարկվող օրենսդրական նախաձեռնությանը։ Պատգամավորներ Զարուհի Փոստանջանի և Հրանտ Բագրատյանի առաջարկած Արցախի Հանրապետությունը ճանաչելու մասին կառավարության եզրակացության նախագիծը հաստատվել է։ Ըստ այդ եզրակացության, օրենքի նախագծի ընդունումը պայմանավորված է Հայաստանի և Արցախի միջև քննարկումների արդյունքներով, հաշվի առնելով հետագա զարգացումները, այդ թվում նաև արտաքին գործոնները։ Արցախի Հանրապետությունը ճանաչելու մասին կառավարության եզրակացությունում հաշվի առնվել ապագա զարգացումները, այդ թվում արտաքին գործոնները։ Զարուհի Փոստանջանն այս անգամ գոհ է կառավարությունից, նա վստահ է. ԼՂ-ի ճանաչմամբ հնարավոր է կանխել մի շարք խնդիրներ, աշխարհում դառնալ քաղաքական գործոն, որի հետ պետք է հաշվի նստել։ Ագրեսիան չդատապարտվեց, եւ մենք պարտավոր ենք ուղղակի այլ ընտրանք չունենք։ Ճանաչման այլ ընտրանք գործուն չունի։ Հետաքրքրություն չկա, որ նոր ագրեսիայի փուլ կհրահրվի դրանով։ Ոչ, դրանով պայմանավորված չէ ագրեսիան, որովհետև դուք տեսաք, որ ապրիլյան իրադարձությունները մեզ ապացույց են, որ ագրեսիան այդ պետության կողմից բացարձակ օրակարգից դուրս չէ, ընդհանրապես նրա օրակարգի բաղկացուցիչ մասն է։ Ժառանգություն կուսակցությունը ԼՂ-ի ճանաչման մասին նախագծեր մեկ անգամ չէ, որ ներկայացրել է։ 2009-ից, սակայն դրանք միշտ մերժվել են։ Կառավարությունը պատճառաբանել է բանակցային գործընթացին վնասել չի ուզում։ Շավարժ Քոչարյանը պարզաբանում է. Երևանն իր սկզբունքներին հավատարիմ է։ Եթե Ադրբեջանը փորձի խուսափել այս զինադատարի հաստատման ռեժիմից եւ նոր ագրեսիա ցավալի, ապա այդ հարցում միանշանակ կմտնի վերապար։ Նախորդին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարել էր, որ խուճապի պատճառ չի տեսնում։ Հայ պատգամավորների նախաձեռնությամբ Լեռնային Ղարաբաղի ճանաչման հարցը ընդամենը քննարկում է։ Երբ ես Երևանում էի եւ հետո իմ պաշտոնակցի հետ խոսեցի հեռախոսով եւ ապա երբ նա Մոսկվայում էր, արդեն ապրիլի սկզբի իրադարձություններից հետո, ինձ հստակ վստահեցրել են խնդրի խաղաղ կարգավորման Երևանի հանձնառության մասին։ Դա նշանակում է, որ Ղարաբաղի կարգավիճակը պետք է որոշվի ընդհանուր պայմանավորվածությունների համատեքստում եւ ոչ թե միակողմանի։ Իսկ այսօր արդեն հայտարարություն է տարածել նաեւ Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նա հույս է հայտնել, որ Ղարաբաղյան հակամարտության կողմերը կխուսափեն այնպիսի քայլերից, որոնք վնաս կհասցնեն բավական փխրուն հրադադարին։ Պեսկովն անդրադարձել է Հայաստանի Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման մասին օրինագծին ու նշել, այդ քայլը Մոսկվայի հետ չի քննարկվել։ Մենք մեծ ուշադրությամբ հետևում ենք այն որոշումներին, որոնք ընդունվում են այդ կոնտեքստում։ Անխոս մենք նախինիպես հույս ունենք, որ հակամարտող կողմերը կխուսափեն այնպիսի քայլերից, որոնք կվնասեն բավականաչափ փխրուն հրադադարը եւ ընդհանուր առմամբ կհանգեցնեն Լեռնային Ղարաբաղում հակամարտության սրմանը։ Իսկ ահա Ստեփանակերտը ողջունել է Հայաստանի կառավարության քայլը։ Արցախի նախագահի մամուլի քարտուղար Դավիթ Բաբայանը նշել է, Արցախի անկախության ճանաչման օրինագծի ընդունումը դրական ազդեցություն կունենա տարածաշրջանում քաղաղության պահպանման ու բանակցային գործընթացների վերսկսման վրա։ Պաշտոնական Երևանն առանց քաղաքական խաղերի ցույց տվեց աշխարհին ու առաջին հերթին Ադրբեջանին։ Մարտական գործողությունների վերսկսման դեպքում Արցախի անկախությունը կճանաչվի։ Այս քայլը կօգնի դուրս գալ բանակցություններով ստեղծված փակուղային իրավիճակից։ Կառավարությունը հավանություն է տվել Արցախի ճանաչման նախագծին եւ ուղարկել է ազգային ժողով։ ԼՂՀ վերջնական ճանաչման մասին սակայն խոսելը դեռ շուտ է։ Ավելի վաղ Հայաստանի նախագահի մամուլի խոսնակ Վլադիմիր Հակոբյանը հայտնել էր, Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը պաշտոնապես ճանաչելու դեպքում բոլորն այդ մասին առաջինը կլսեն նախագահ Սարգսյանից։ Գրիգոր Հարությունյան, Կարեն Թադևոսյան, այսօր